Այսօր նոյեմբերի 1-ն է եւ այսօրվանից ավտոբուսներում պարտադիր է 100 դրամանոց մետաղադրամը կամ պետք է ուղևորները վճարեն հավելվածի միջոցով կամ թելսել ապարատից ստացած կտրոնների միջոցով։ Եկեք փորձենք վերցնել կտրոն։ Համարը բաց ես թողնում։ Համարը, այո, բաց եմ թողնում։ Չեք ուզում ուղղակի որ նույնականացնեն ձեզ։ Այո, իհարկե։ Բայց քիչ առաջ այսպես վճարեցինք չեղավ, չէ՞։ Այո, քիչ առաջ։ Եկեք մեկը, չէ, թող մեկը լինի, մենք 100 դրամանոցը փոխանցենք։ Քիչ առաջ երկու ուղղատամս փորձեցինք ստանալ, սակայն հիմա այդպես էլ գումարը վերցրեց, բայց ես չտվեց։ Այսինքն վճարեք։ Տեսակ վճարումը կա, հիմա տալիս ենք վճարել։ Այստեղ գրվում է շնորհակալություն համակարգից օգտվելու համար, մուտքագրված գումարը ցույց է տալիս, փոխանցված գումարը ցույց է տալիս, բայց կտրոն այդպես էլ չի տալիս։ Ուղղակի չի տա։ Այսինքն մոտ 2 րոպեում թեսել է մեզանից քողացավ 300 դրամ։